Շնորհակալություն, պարոն Վարդանյան, հարգելի գործընկերներ, ինչպես արդեն նշեցիք, նախագիծը, որը ներկայացնեմ ձեր քննարկմանը, վերաբերում է Հայաստանի Հանրապետության տոների և հիշատակի օրերի մասին օրենքում լրացում կատարելուն։ Այս փոփոխությամբ առաջարկում եմ սահմանել հայրերի օր, որը կնշվի հունիսի 17-ին։ Աշխարհի տարբեր երկրներում այս օրը նշվում է հիմնականում հունիսի 3-րդ կիրակին, օրը սկիզբ է առել, այս տոնը սկիզբ է առել ԱՄՆ-ում, և այսօր արդեն նպատակ ունի տարբեր երկրներում արժանին մատուցելու այն հայրերին, որոնք իրենց ներդրումն են ունենում երեխաների զարգացման, կայացման գործում։ Բացի այդ, սա կարևոր է նրանով, որ մեր օրերում ներգրավված հայրությունը շեշտելու, ավելի կարևորելու խնդիր ունենք այսօր, այսինքն այստեղ խոսքը նաև երեխայի խնամքին, ընտանիքի կայացմանը և աջակցությանը նպաստելու համար ուզում ենք խթան, նաև իրավական խթան ունենալ, որովհետև այս հարցում գիտնականները ապացուցել են նաև, որ եթե հայրերը ներգրաված են, ապա երեխաները ավելի քիչ խնդիրներ են ունենում, ավելի կայացած են լինում, ավելի հեշտ են հաղթահարում կոնֆլիկտները, իսկ բացի այդ հայրերն էլ իրենց հերթին ավելի զերծ են լինում վնասակար սովորույթներից, ավելի երկար են ապրում և այլն։ Այսինքն այս նախագծով մենք նաև նպատակ ունենք իրավական հիմքեր ստեղծելու, որպեսզի տարբեր միջոցառումներ կազմակերպեն ի շնորհակալություն և ի կարևորություն հայրերի և հայրության։ Ազգային ժողովի փորձագիտական վերլուծական վարչությունը մեկ տեխնիկական առաջարկ է ներկայացրել, որը ընդունել են և ամփոփա թերթերում արդեն ներառված է, պիտի խնդրեմ պարոն Վարդանյան քվեարկության դնելիս արդեն այդ տեսքով քվեարկության դնել։ Այսքանը, եթե լինեն հարցեր, սիրով կպատասխանեմ։